sunteți mecanici. Մենք որ նման ենք ապակու հետևում բզածող, բայց ոչ մի կերպ դուրս պրծնել չկարողացող մեղվի, չգիտենք թե ինչ գույն ունի ծաղկափոշին, որի վրա քիչ առաջ թափվեց ապրիլյան անձրևը. Ինչ գործ ունի երկինքը մահվան դողերում, ովքեր գալու են կգան, չես մնա մենակ, և դուք նորից մի անհուն երկիր կունենաք. Ես գելն եմ, եկել եմ, որ դուք ձեր տիրովի եղած չեղածը շուտով տուն տանեք, ու ես անարգել իմ բաժին պարտությունը անտեր, իմ բնում անբարև։ Քեզինձնից տանող ոտնաձայները խրվում են աչքերիս մեջ դատարկ ասաղներ, և ես չեմ տեսնում, թե հեռուն որքան եք ես տարել։ Իսկ ինչպես են քայլերը տրորում իմ ապրելու օրերը, զգում ես սիրտս։ Ետ նայիր հոգիս, ամբողջ աշխարհ ես թողել քո անունով, մի հայացքը թույլ չի տա, որ այն ավերվի։ Ես չգիտեմ արդյոք, ուզում եմ մնաս, բայց դու շուռ արի, որ ես չգնամ։ Մարդկանց քնելու ժամն է, սիրելի ճամփաներով, որ տարբեր տեղեր կտանեն։ Մայրերը օրորոցի ճամփորդներ արթնացան, հեծանիվ քշելու երազներ, ամենից հարմարը դանդաղ գիշերներին, երկար ճանապարհների հին կետորսները թարմ խոսեցին։